Էլեկտրաէներգիան, որը մեր կենցաղի կարևորագույն տարրն է եւ առանց որի այլևս անհնար է պատկերացնել մեր կենցաղորդությունը, ինչով մեզ հասնել է բավական երկար ճանապարհ է անցնում։ Այդ ճանապարհին էլեկտրաէներգիան անմիջապես արտադրող կայաններից բացի, առաջատար տեղ ունեն նաեւ բարձրավոլտ էլեկտրական ցանցերը, կամ ինչպես ընդունված է ասել էներգետիկների միջավայրում, ԲԵՑ-ը։ Այդ 3 բառի կամ ավելի կարճ ու հապավումներով 3 տարի տակ համախմբված է մի հզոր համակարգ՝ բավական բարդ կառուցվածքով։ Կառուցվածքը կազմված է 9 մասնաճյուղերից, որոնք որ իրականացնում են բոլոր աշխատանքները կոնկրետ ամբողջ հանրապետությունում։ Ունենք 12-220 կիլովոլտ լարման ենթակայաններ, ունենք 2 հատ 110 կիլովոլտ ենթակայաններ եւ ունենք 1 փոխանջատիչ կետ։ Դրան զուգահեռ նաեւ ունենք մենք հաղորդման բարձր գծեր եւ 220 եւ 110-ի ոնցով այսինքն իրականացնում ենք մեր բոլոր աշխատանքները։ Բարձրավոլտ էլեկտրական ցանցերի կառուցվածքը պատկերացնելու համար բավական է միայն նշել, որ այդ կառույցի օթային գծերը ձգվում են ամբողջ հանրապետության տարածքով, լեռներով ու հարթավայրերով, մոտ 1900 կիլոմետր։ Բարձր լարման օթային այդ գծերը պահող 5272 գեներալներից շատերը տեղադրված են անհավանական բարձրության վրա, որտեղ թվում է, թե մարդու ձեռքը երբևէ հասնել չի կարող։ Օրինակ, ԲԵՑ-ի ամենաբարձր հենարանը տեղադրված է հանրապետության հարավային շրջանում, Բարգուշատի լեռնաշղթայի Յուլիբերտ լեռնանցքում 2717 մետր բարձրության վրա։ Սարդոստայնի պես բարդ ու խառը, ահա այս գծերով ու հանրապետության տարբեր շրջաններում տեղակայված 15 ենթակայանների շնորհիվ է, որ ատոմակայանում, ջերմաէլեկտրակայաններում կամ հիդրոէլեկտրակայաններում արտադրված բարձր լարման էլեկտրաէներգիան հասնում է բաշխիչ ցանց, որտեղից էլ արդեն համընդհանուր սպառման համար պատրաստ հասնում մեզ։ Բայց սա դեռ բոլորը չէ։ Բարձրավոլտ էլեկտրական ցանցերի, ավելի ստույգ դրանց կազմում գործող փոխանջատիչ կետի միջոցով Հայաստանի էներգահամակարգը կապված է հարևան Իրանի հետ եւ իրականացնում է էլեկտրաէներգիայի փոխանակում։ Հայաստանի էներգահամակարգը Ալավերդի 2 եւ Գյումրի 2 ենթակայաններով կապված է նաեւ Վրաստանի էներգահամակարգին, որի հետ էլ կազմակերպվում է էլեկտրաէներգիայի վաճառքը։ Ընդհանրապես Հայաստանի էներգետիկայի ձևավորման սկզբնական շրջանում, իսկ դա մոտ 1 դար առաջ էր, էներգահամակարգ որպես այդպիսին չի եղել։ Էլեկտրական էներգիա արտադրող յուրաքանչյուր կայան սպասարկել է որոշակի տարածք։ Առաջին էլեկտրակայանների ստեղծումից 20 տարի անց միայն 1928 թվականին կառուցվեց առաջին բարձրավոլտ օթային գիծը, ընդամենը 22 կիլովատ հզորությամբ։ Այդ գիծը Երևանի ՀԿ-ը կապեց Այղեր լճի պոմպակայանի հետ։ Դրանից 10 տարի անց արդեն 110 կիլովատ լարման էլեկտրահաղորդման գծերի շահագործմամբ Հայաստանի բոլոր էլեկտրակայաններն անցան աշխատանքի զուգահեռ ռեժիմի եւ կազմավորվեց հայկական էներգահամակարգը։ Հայաստանի էներգահամակարգի զարգացման սկզբնական շրջանը թե շինարարության, թե տեխնիկական լուծումների իմաստով բավական բարդ էր։ Լեռնային ռելիեֆը ցամաքային խիստ կլիման հատուկ պահանջներ էին առաջադրում օթային գծերի կառուցման ու պահպանման համար։ Այդ գծերից շատերն անցնում են ծովի մակերևույթից մոտ 2000 մետր բարձրությամբ, որտեղ օթին օսրության պատճառով նվազում էր սարքավորումների դիմացկունությունը եւ ավելանում կորուստները։ Սակայն այդ խնդիրները եւս լուծելի էին հայ գիտնականների համար։ Բարձրավոլտ օթային գծերի անխափան աշխատանքն ապահովելու համար դրանք պետք է լինեն մշտական խնամքի տակ։ Այդ գործի պատասխանատուն Հայաստանի բարձրավոլտ էլեկտրական ցանցերի ընկերությունն է, որը սեփական եկամուտների հաշվին կազմակերպում է գծերի ու հենասյուների նորոգումները, ինչն իսկապես բարդ խնդիր է, քանի միշտ չէ, որ մարդ կհամաձայնի հաղթահարել այսպիսի բարձրությունները։ Իմ այսքան տարվա աշխատանքի մեջ դեռ չի եղել մի այդպես աշխատող, որը աշխատանքից հրաժարվի, թե վախենում եմ կամ ցուրտա կամ հակուշ չունեմ, այսպիսի բան չկա, շատ շնորհալի եւ պարտաճանաչ աշխատողներին, լինի դա աշխատանքային ժամում, թե լինի արտաժամյան, թե լինի շաբաթ-կիրակի պրազդիկ օրերի։ Հաճախ հապատահում, կարծես այս վթարները հատուկ գրաֆիկ կա կազմված, որ
պրազնիկ օրերին, տոնական օրերին է անջատվում կամ վթար լինում և մեծ սիրով աշխատանքը գալիս և կատարվում է։ Մեր էլեկտրոմանտյորները ժամանակի ընթացքում հիմնական աշխատանք կատարելուց առաջ նրանք ինստրուկտաժի են անցնում, բացատրում է, թե ինչ աշխատանքներ պետք է կատարվեն, պլյուս դրան, որոնք արդեն ժամանակի ընթացքում աշխատել են և սովորել են, թե բարձրության վրա ինչպես կարելի է աշխատել։ Աշխատանքները լեռներում, որտեղ անցնում են հերանները, դա շատ դժվար է թե աշխատանքները, որովհետև բոլոր տեղը չի, որ մեխանիզմը կարող է գնալ, և կան աշխատանքներ, որ կատարվում է առանց մեխանիզմի, և շատ դժվարությունների հետ կապված, մենք այդպիսի դեպքերում անում ենք, այսպես ասած, պալիս պաստով, որի միջոցով ուժը մի քանի անգամ թեթևացնում է, և կարողանում ենք մի 8-10 հոգու մենք այն աշխատանքները կատարենք, որը պետք է կատարի մեխանիզմը։ Դե բնական է, դժվարություններ կա, բայց շատ դժվարություններ կարողանում ենք հաղթահարել և ժամանակին կարողանում ենք մենք մեր վթարներ ժամանակին վերացնել։ Բարձրավոլտ օդային գծերը սպասարկող մասնագետների գործը դժվարանում և վտանգավոր է դառնում հատկապես ձմեռային օրերին։ Վթարները գիտեք, դե բնական է, որ եթե ձմեռը փոթորի կա, ձույնը, քամիներ են, այդ ժամանակ վթարները ավելի հաճախ լինում և ավելի դժվարին աշխատանքները, ավելի մեծ վթարներ լինում և մեծ ծավալի աշխատանքները պահանջում կատարել, քան ամռան ժամանակը, պլյուս դրան ձմռանը բոլոր դեպքում աշխատանքները դժվարությունով է կատարվում, որովհետև ամառվա համեմատ ամառը քիչ են հակնված, ազատ են, ձմեռը և հագուստն է, և ինչ-որ ձյան դժվարացնելու բաներ շատ կան, որոնք դժվարացնում են աշխատանքները կատարել։ Բայց բոլոր դեպքում, որքան է դժվար լինի, միշտ էլ ժամանակին կատարվել է, չի եղել այդպիսի մի դեպ, որ ինչ-որ գործի տեղից վերադարձված լինեն ու ասեն, որ մենք չեն կարացի կատարել, այսպիսի բան չի եղել։ Եղել են շատ դեպքեր, որ նույնիսկ եղել է մառախուղ, որ կորցրել ենք բրիգադայի անդամներին մեքենայով, սուտկեքով փնտրել ենք իրարում, ինչև կարողացել են գտնել։ Շատ դժվարությունների հետ ապակապված եղել, ես եղել եմ մի անգամ, որ ուազ մեքենան 4 հոգով կորցրել են, և ես ստիպված եմ եղել գծի ուղղության մի կերպ հասնել Արագյուղ, և այնտեղ կոլխոզի նախագահին խնդրելով վերցրել եմ տրակտեր, և տրակտերի օգնությամբ կարողացել եմ վերադառնալ դեպքի վայր և գտել եմ իմ կորցրած բրիգադայի անդամներին և մեքենային։ Բարձրավոլտ էլեկտրական ցանցերի մյուս կարևոր ուղակի, հանրապետությունով մեկ տեղադրված 15 ենթակայանների խնամքն ու արդիականացումը ևս լուրջ ու կարևորագույն խնդիր է։ Մեր ենթակայանները բոլորը առնվազն 35 տարուց ավելի արդեն պատմություն ունեն, որը որ կառուցվել էր դեռ խորհրդային տարիների ժամանակներին, այսօր այդ ենթակայանների համար արդեն պայստամասեր դժվար է ձեռք բերել, որովհետև գիտենք, որ այդ արտադրությունից արդեն դուրս էր եկել որոշակի ժամանակ առաջ դեռ։ Դրա համար, ոնց որ ասած, ծրագիր մշակվեց գոնե այն աշխատանքները իրականացնել, որ կարողանանք հուսալությունը բարձրացնել, որպեսզի հանրապետությունը մենք կարողանանք պահել հաստատուն սիստեմով։ Մշակված ծրագրերի համաձայն բարձրավոլտ էլեկտրական ցանցերի ենթակայանների վերակառուցման աշխատանքն իրականացվում է միջազգային հանրության աջակցությամբ, վարկային ու դրամաշնորային ծրագրերով։ Բարձրավոլտ ցանցերում կատարվել են անցած մի քանի տարվա ընթացքում տարբեր ծրագրեր են իրականացվել, առաջինը դա Գերմանական KfW բանկի կողմից տրամադրված վարկի հաշվին վերակառուցվեց ամբողջ ուղին Վանաձոր 2 և Կամո ենթակայանները։ Փոխարինվեցին բոլոր սարքավորումները ժամանակակից նոր եվրոպական ստանդարտներին համապատասխան սարքավորումներով, որի շնորհիվ բարձրացավ հանգուցային այդ երկու ենթակայանների հուսալությունը, բավականին բարձրացավ։ Այնտեղ տեղադրված 60-ական թվականների սարքավորումները, որը պատճառ էին հանդիսանում մեծ հաճախակի վթարների և էլեկտրոէներգիայի խափանումների, վերացվեցին և տեղադրվեց նոր հուսալի սարքավորումներ, որով ապահովվեց այդ շրջանների էլեկտրամատակարարման հուսալությունը։ Համաշխարհային բանկի տրամադրած վարկի հաշվին իրականացվում է 8 ենթակայաններում հիմնական սարքավորումների փոխարինման աշխատանքները, դա հիմնականում անջատիչներ,
գյուղային անջատիչներ, օթային անջատիչների փոխարինումը, էլեկազային անջատիչները եւ բաժանիչների փոխարինումը նոր ժամանակակից բաժանիչները։ Տեղ նախատեսված է նաեւ որոշ հանգուցային գծերի, այսինքն հիմն տարածքի օթային գծերի 220 կիլովոտ հարման պաշտպանության, հիմնական պաշտպանության փոխարինում։ Ի տարբերություն Վանաձոր եւ Կամը, որտեղ փոխարինվեցին ամբողջությամբ, այստեղ կատարվում է մասնակի, ինչպես նշեցի, միայն անջատիչների, բաժանիչների, իսկ որոշ տեղում նաեւ հիմնական պաշտպանության փոխարինում։ Կատարվում է աշխատանքներ, ընթացքի մեջ են ծրագրավորված ավարտել մինչև տարեվերջ։ Մնացածը քիչ թե շատ թարմ ենթակայաններ են, դա հաղթանակ ենթակայանը շահագործման է հանձնվել 92 թվականից։ Մյուսը Վանաձոր, այս Գյումրի երկու ենթակայանն է, որը երկրաշարժից հետո մասնակիորեն վերականգնվել էր։ Այդ ենթակայաններից մենք 8 ընտրել ենք առավել վատագույնը ֆինանսական սուղ պատճառներով, քանի որ տրամադրված վարկի միջոցով հնարավոր չէր ամբողջությամբ կատարել։ Իսկ ինչ վերաբերում է Ալավերդի երկու ենթակայանին, նախքին ծրագրի իրականացումից հետո մրցույթի արդյունքում տնտեսվեց մոտ 4.2 միլիոն եվրո գումար։ Հետագայում այդ որոշվեց, որ այդ գումարը պետք է ուղղվի Ալավերդի երկու ենթակայանի վերակառուցման համար։ Այստեղ այդ գումարը բավական չէր ամբողջությամբ վերազինել։ Կովկասյան ինիցիատիվայի շրջանակներում հատկացվեց ևս 4.7 միլիոն եվրո գումար, որովհետև նույն Ալավերդի երկու ենթակայանը վերակառուցվի ամբողջությամբ։ Եվ այսպես էներգահամակարգի ընդհանրապես հանրապետության համար կարևոր նշանակություն ունեցող բարձրավոլտ էլեկտրական ցանցերի վերակառուցումն ու արդիականացումը ընթացքի մեջ է։ Այսօր արդեն կարող ենք հանգիստ ասել, որ վերակառուցված Վանաձոր 2 եւ Կամո 220 կիլովատ ենթակայանները միջազգային չափանիշներին համապատասխան առաջնակարգ սարքավորումներով հագեցած ենթակայաններ են, որոնք կբարձրացնեն հանրապետության էներգամատակարարման հուսալիությունը եւ կապահովեն անխափան էլեկտրամատակարարումը միջպետական գծերով։ Պետք է նշել, որ Վանաձոր 2 ենթակայանը հանդիսանում է հյուսիսային շրջանի հանգուցային ենթակայաններից մեկը, ապահովելով միջպետական էլեկտրական կապը Վրաստանի էներգահամակարգի հետ։ Կամո ենթակայանը հանդիսանում է հանգուցային ենթակայան Կենտրոն Սյունիք Իրան միջպետական էլեկտրական կապի իրականացման համար։ Վերակառուցումից հետո այդ երկու ենթակայանները տարածաշրջանում համարվում են ամենաժամանակակից ու տեխնիկապես հագեցած բարձրավոլտ կայանները։ Մասնագետների հավաստմամբ արդեն իսկ կատարված ներդրումների շնորհիվ կտրուկ բարձրացել է բարձրավոլտ էլեկտրական ցանցերի հուսալիությունը եւ նվազել են սարքավորումների պատճառով տեղի ունեցող վթարները։ Ինչևէ, անվտանգությունը էներգետիկների համար ամենակարևորն է եւ թերևս հենց այդ պատճառով է, որ նրանք յուրաքանչյուր աշխատանքային օր միմյանց բարևելուց բացի մաղթում են նաեւ անփորձանքով։